Ռուսներին հերացնելը Արցախից, դա Ադրբեջանի երասանքն է, Թուրքիայի երասանքն է։ Տվյալ պարագայում տեղի ունենում շատ տարօրինակ բան։ Այն, ինչ որ ձեռնտու է Ադրբեջանին, իրականացնում են Հայաստանի իշխանությունները անընդհատ վարկաբեկելով ռուսական այդ խաղապահ գործունեությունը։ Վերջի վերջո, ինչ մանդատով է նա։ Դուք մանդատը կարող եք նշել։ Խաղապահների իրավունք ունեն կրակելու։ Խաղապահների իրավունք ունեն նրան, ով որ խախտում է, ձերբակալեն, ու առնվազն իրան բերման ենթարկեն, հանձնեն Ադրբեջանի, ախր, մի հատ հասկանանք։ Այսինքն, դա մոտավորապես նույն հապկին է վերաբերվում, այսինքն բարձրացնում են հարցեր, որոնք կամ մանդատին չեն համապատասխանում, կամ իրատեսական չեն, որպեսզի կրկին մեղադրեն